Լավ, այդ դեպքում ձեզ համար խնդիր չի, որ դուք մասնակցում եք կեղծ պատարագի, որը մատուցելու է կարգալույծ եղած քահանա, ով այդ աստիճանը ստացել էր Մայր Աթոռից, որի կողմից էլ կարգալույծ է հռչակվել։ Դա ձեր գնահատականն է։ Իմ գնահատականն է։ Մենք պայմանավորվեցինք, որ իրար հետ չենք, իրար չենք ընդհատում եւ դիսկուրսի չենք վերածում։ Դուք ձեր հարցը տվել եք, բարի եղեք, լսեք պատասխանը։ Մի ուղղակի ավելացում տվյալ հարցին։ Չէ, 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 ժողովուրդ ջան, եկեք պայմանավորվենք։ Ոչ, ոչ, ժողովուրդ ջան։ Իմ հարցին պատասխան։ Մինչև հարցին պատասխանելը պայմանավորվենք։ Ժողովուրդ ջան, հարց տալիս է մեկ հոգի, լսում է պատասխանը, անցնում ենք հաջորդ հարցին։ Ես կանգնել եմ, որ ձեր հարցին պատասխանեմ։ Ինչ վերաբերվում է ձեր հարցի պատասխանը։ Նախ ձեր գնահատականն է, որ պատարագը կեղծ է, եւ մենք բազմիցս նշել ենք, որ կարգալույծ եղած մարդը չի կարող կարգալույծ անել, եւ այսօր մեր կիրակնօրյա պատարագին մենք, ես անձամբ իմ կնոջ հետ եկել եմ ի աջակցություն Տեր Արամի եւ ոչ թե նրա համար, որ մեր մարզում է, այլ Հայաստանի Հանրապետության ցանկացած կետում ես պատրաստ եմ լինել մեր բոլոր այն հոգեւորականների կողքին, ովքեր իրենց մեջ ուժ կգտնեն եւ կբարձրաձայնեն բոլոր այն երևույթները, որը որ վարքաբերում է մեր Սուրբ Եկեղեցին։ Կներեք, էլի, բայց դուք իշխանությունն եք, Ներողություն, ներողություն, ինչու պետք է մտնեք եկեղեցու ներքին գործերի մեջ։ Ներողություն, եկեք արդեն պայմանավորվեցինք։ Մեկ հոգին մեկ հարց է տալիս, որպեսզի բոլորը ես ինձ թվում է գործընկերներս դեմ չեն լինի։ Որ ձեր գործընկերները դեմ չեն, ես եմ դեմ։ Մենք աշխատում ենք իրար հետ, ամեն մեկը մեկ հարց է հնչեցնում, որպեսզի բոլորիդ հարցերին կարողանամ։ Կարգալույծ եղածի հետ կապված, որ ասում եք կարգալույծ եղածը չի կարող կարգալույծ անել, սա Նիկոլ Փաշինյանի հայտարարությունն է, որը այսպես բոլոր ԿՊՕ-ականները հերթով ասում են։ Եթե կարգալույծ եղած էր, ինչպես էիք ընդունում, որ ինքն է օծել, հա։ Եթե կարգալույծ եղած է, ուրեմն օծումն էլ չպետք է ընդունեիք։ Այս հարցին դուք ինչպես եք վերաբերվում։ Այսինքն օծելուց կարգալույծ չէ, Տեսեք, տեսեք, այն երևույթը, որ Կտրիճ Ներսիսյանն ունի զավակ, իսկ մենք այդ հարցը բարձրացրել ենք եւ պատասխան չի ստացել, այդ օրվանից սկսած բոլոր, մասնավորապես ես իմ համար եմ ասում, հավատավոր հայ առաքելական եկեղեցու հավատավոր ժողովրդի համար դադարել է լինել կաթողիկոս։ Այսինքն այդ պահից սկսած, այն ժամանակ որ օծել է իմ տրամաբանությամբ, ինքը բոլորիս համար ես Չէ, իշխանությունը Նիկոլ Փաշինյանը կամ դուք նոր իմացաք, որ զավակ ունի 7 տարի։ Վարչապետը բարձրաձայնել է, հարցը բարձրաձայնել է այն ժամանակ, երբ որ հարկ է համարել, իսկ երբ է իմացել, դե ես չգիտեմ։ Հարկ է համարել, երբ վարչապետը, երբ որ Ներողություն, մենք պայմանավորվել ենք, ձեր հարցը վերջացավ, լսում եմ հաջորդ հարցը։ Ասում եք, որ կարգալույծ եղածը չի կարող կարգալույծ անել։ Ո՞վ է կարգալույծ արել Վեհափառ Հայրապետին եւ արդյոք կա տեսլական հետագա գործունեության հետ կապված, Վեհարանը Վեհափառից ազատելու հետ կապված, նաև ինչ որ մեխանիզմ արդյոք կառավարությունը մշակել է, թե ով է լինելու եկեղեցու այն եկեղեցու աշխատանքները համակարգողը, որովհետև ըստ էության Վեհափառը չի պատրաստվում հրաժարական տալ, եւ միակ տարբերակը ո՞րն է դիտարկվում այս պարագայում իշխանության կողմից։ Վարչապետը իր խոսքի ժամանակ ուղեցույց է տվել, թե ինչ տրամաբանության մեջ է դա տեսնում, իսկ ինչ վերաբերում է կարգալույծ լինելու հետ կապված, տեսեք, 2018 թվականին տեղի ունեցավ ոչ բռնի թավշյա հեղափոխությունը։ Ինչու դա տեղի ունեցավ, որովհետև մեր հայ ժողովուրդ ոչ բռնի թավշյա հեղափոխությունը, այո։ Գյումրիում տեսանք իշխանության։ Դուք բայց խախտում եք մեր պայմանավորվածությունը ու ընդհատում եք ինձ ու իմ միտքը։ Ես հարց չեմ տալիս, ես Ձեր պատասխանից հարց է ծագում։ Դե ներողություն, ձեր անունը ինչպես է։ Աննա։ Աննա ջան, ինչու եք անհարգալից իմ նկատմամբ։ Անհարգալից չեմ։ Բա ասում եմ, դուք ինձ ընդհատում եք իմ միտքը։ Ինչպես շարունակեմ, եթե իմ միտքը ընդհատում են։ Եկեք լինենք իրար նկատմամբ հարգալից ու պայմանավորվեցինք, որ չենք ընդհատում։ Եթե կանգնել եմ, հարցերին պատասխանում եմ, չեմ խուսափում, բոլոր հարցերին պատրաստ եմ պատասխանել։ Բայց միտքս վերջացնեմ, 2018 թվականին տեղ ունեցավ ոչ բռնի թավշյա հեղափոխությունը, որովհետև հայ ազգը, հայ ժողովուրդը ոտքի կանգնեց եւ մերժեց այն համակարգը, որը որ մինչեւ 2018 թվականը կար։ Եւ այսօրվա հոծ բազմությունը, ես իմ կնոջ հետ եմ ճիշտն ասած եկել, բայց խոսում է նրա մասին, որ կրկին անգամ հայ ժողովուրդը ոտքի է կանգնում, հավատավոր հայ առաքելական եկեղեցու հետևորդները ոտքի են կանգնում եւ այդ մեխանիզմով վստահ եմ, որ ժողովուրդը եթե ոտքի կանգնի, մեր հավատավոր ժողովուրդը, ովքեր որ հայ առաքելական եկեղեցու հետևորդներ են, այդ ուժի դեմ ոչինչ չի կարող կանգնել։ Երբ օրեր առաջ հայտարարվեց, որ Ստեփան Ասատրյանը պատրաստվում է այսօր պատարագ կազմակերպել, դրանից հետո Մայր Աթոռը հայտարարություն տարածեց, որ պատարագը կանցկացնի, կմատուցի Տեր Սարգիսը։ Դրանից հետո հայտարարվեց նաև, որ բոլոր մեծ մասի հոգևորականներին հրավիրել են, Արագածոտնի թեմի հոգևորականներին հրավիրել են քննչական կոմիտե։ Սա զուգադիպություն չեք համարում։ Պատարագի ժամին։ Ժամը 9-ին։ Կիրակի օրը։ Վաղը չէ, այսօր։ Ժողովուրդ, եկեք մեր պայմանավորվածությունը չխախտենք։ Ես չգիտեմ դուք եք մեր պայմանավորվածություն։ Ասեմ ինչ պայմանավորվածություն ենք ձեռք բերվել, որ ամեն մի լրագրող մեկ հարց պիտի տա եւ մեկս մյուսին չպիտի ընդհատենք։ Դա հարցի լրացում էր, ես խնդրում եմ լրացումը եւ նոր հարցը տարբերել իրար։ Դուք չեք կարող լրացնել այլ մարդու հարցը։ Այո, եթե համաձայնություն չկա ու մենք չենք պայմանավորվում։ Ես լսելու եմ մեկ հարց, պատասխանելու եմ հարցին։ Պատասխանելով ձեր հարցին, տեսեք, քննչական գործողություններ են տեղի ունեցել եւ դրա մասին հաղորդագրություն է տարածվել։ Եւ ես այնքան եմ տեղյակ, ինչքան որ դուք լրագրողներդ, եւ հաղորդագրության մեջ ասվել է, թե ինչի հետ է կապված։ Իսկ թե այդ ընթացքում ինչի հետ է համընկել, ես ճիշտն ասած այդ ժամանակագրությունը ոչ պահել եմ, ոչ գիտեմ, դրա համար չեմ կարող ասել, թե համընկումներ կա, թե չկա։ Պարոն Ներսիսյան, կարելի է մեկ հարց։ Դուք արդեն հարց տվել եք։ Չէ, դուք հարց տվել եք։ Դուք տեսեք, հոծ բազմություն, բայց այստեղ բոլորը տեսեք, քանի դուք կարող եք ասել, քանի լրագրող է այստեղ կանգնած։ Չէ, չեմ հաշվել։ Մոտավորապես 10 հոգի։ 10, ես ուզում եմ, որ բոլորիս ունեն այլ հարց։ Դուք նորմալ եք համարում, ես հարցս տամ, հա, Անի ջան, սկսել էի արդեն։ Դուք նորմալ եք համարում, երբ որ մարդկանց քաղաքացիների տներում ժողովրդավարական երկրում տեղադրվում են տեսանյութեր եւ առանց իրենց համաձայնության տեսախցիկներ եւ առանց իրենց համաձայնության այդ տեսախցիկները հանրայնացվում են եւ այդ մարդիկ թիրախավորվում են։ Ես Դուք եւ նաեւ շարունակեմ, դուք կցանկանաք, որ նույնը նաեւ ձեզ հետ տեղի ունենա։ Լսեցի ձեր հարցը։ Նախ ես ոնց որ թե հասկացա, որ տեսանյութի մասին եք ասում։ Ես իմ սիրողական գնահատականով կարող եմ ասել, ինձ թվաց, որ դա բավականին հին վիդեո էր։ Ես համենայն դեպս իմ կարծիքով տենց ես տենց հասկացա, հնարավոր է Անի ջան, իսկ ինչ եք խանգարում դուք ինձ։ Հա, որ թվարք ասեի ես, դուք ինձ մի հուշեք, ես ինչ ասեմ, էլի, որ թվարք ասեի, դե մի խանգարեք։ Ինձ այդպես թվաց, որ հին վիդեո էր, բայց եւ այնպես ես բացառում եմ կառավարության իշխող թիմի մեր ուժային կառույցների կողմից, որ որևիցե մի տեղ արվի օպերատիվ գործողություն եւ չլինի համապատասխան դատարանի որոշումը։ Այդ ամեն ինչը կարգավորվում է օրենքով եւ եթե դատարանը թույլատվություն է տալիս, մնացածը արդեն իմ գնահատականը չի, իսկ այլ պարագայում, որ անօրինական ինչ որ տեսանկարահանում լինի կամ ձայնագրում լինի, իհարկե դատապարտելի է, դատապարտում եմ, իսկ այդ տեսանյութի հետ կապված մեկնաբանություն չունեմ։ Դատարանը թույլ է տալիս մարդու խիստ անձնական կյանքը։ Ես մինչև վերջ ես մինչև վերջ մեր պայմանավորվածությունը պահելու եմ կողմնակից ու պահելու եմ։ Պարոն Մովսիսյան, բանեք այն փաստը, որ այդ տեսանյութի բովանդակությունը մի որոշ ժամանակ առաջ Նիկոլ Փաշինյանը առաջինն է գրել իր Facebook-ում։ Ես գիտեք, Հայաստանի Հանրապետության վարչապետը ունի բազմաթիվ տեղեկատվություն եւ մի մասը տալիս են համապատասխան գերատեսչությունների պաշտոն է, իսկ մի մասն էլ որոշ դեպքերում նույնիսկ Ինձնից լավ մեր մարզում, մեր գյուղերում գիտի ինչ ա կատարում, որովհետև ակտիվ մեր ժողովուրդը նրան Facebook-յան էջով, նրա մեյլին տեղեկատվություններ են գրում եւ բավականին շատ ինֆորմացիա ունի եւ հիմնական մեծ մասն էլ ինֆորմացիայի մեր ժողովուրդն է նրան տալիս եւ չէ, լսեք, ես հարցին եմ պատասխանում եւ չգիտեմ թե վարչապետի ինֆորմացիան որտեղից է եղել, բայց ես գիտեմ, որ նրան ինֆորմացիաներ, տեղեկատվություններ տվողներ շատ կան թե պետական կառույցից, թե հենց մեր ժողովրդի մեջից։ Պարոն Մովսիսյան, ձեզ ՔՊ-ի կողմից հրահանգ տրվել է այսօր մասնակցել ստիպողաբար։ Իհարկե ոչ, ես արդեն ասացի, ես կատարել եմ իմ ընտրությունը, իսկ իմ ընտրությունը դա ես որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ կատարել եմ իմ ընտրությունը եւ գնալու եմ հայ առաքելական եկեղեցին ազատագրելու ճանապարհով եւ այսօր այստեղ եմ ոչ միայն կիրակնօրյա պատարագին, այլ նաեւ ի աջակցություն Տեր Արամին։ Ժողովուրդ հարցնում է, բա այս իշխանություններից երբ ենք մեր երկիրը ազատագրելու։ Ես չհասկացա ձեր հարցը, որովհետեւ երկուսին միաժամանակ էիք խոսում։ Որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ ամեն կիրակի մասնակցում եք կիրակնօրյա պատարագներին։ Եթե նկատել եք, ես չեմ շեղվել մեր պայմանավորվածությունից, բայց կներեք, ձեր հարցը չլսեցի, որովհետև Որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ մասնակցում եք ամեն կիրակի պատարագին։ Ոչ, ամեն կիրակի չեմ մասնակցում։ Այսօր եմ ամեն կիրակի չեմ մասնակցում, բայց ամսվա մեջ մի քանի անգամ, եթե ստացվում է, մասնակցում եմ, իսկ այսօր մասնակցում եմ, որովհետև թե Տեր Արամը տեղեկացրել է, որ այսօր պատարագ է լինելու, եւ ես ասեցի, որ արդեն ոչ միայն պատարագի եմ մասնակցում, այլ նաև ի աջակցություն։ Ես մի ճշտում ունեմ անելու։ Ասացիք, որ ովքեր որ կարգալույծ արվեն, դուք կկանգնեք նրանց կողքին։ Այո, այդպիսի հայտարարություն արեցիք։ Նման բան չասեցի ես, ես ասեցի, ես ոչ թե մեր մարզում է, մեր Օհանավան գյուղում է, դրա համար եմ այսօր այստեղ, այլ Հայաստանի Հանրապետության ցանկացած կետում կլինեմ, եթե մեր հոգևորականները վեր կանգնեն իրենց վախերից եւ բարձրաձայնեն այն արատավոր երևույթները, որը որ արատավորում է մեր առաքելական Սուրբ Եկեղեցին։ Բա որ քահանաներին տարել էին ժամերով, պահել էին քննչականում, ինչու այդ ժամանակ իրենց կողքին չեն։ Այստեղ կարա հարյուրավոր հարցեր լինի, բայց հարյուրավոր ծառայություն էին մատուցում։ Ես, ժողովուրդ ջան, ես նոր հարցի կպատասխանեմ, եթե նոր մարդ կա տվող, եթե չէ, ես բոլորիդ ցանկանում եմ լավ օր, որովհետև ինձ կան, որոնք մնում են։ Օրինակ, դուք ասում եք, այստեղ բազմաթիվ մարդիկ հավաքել են իրենց աջակցությունը եւ նշում եք, որ համայնքը զորավոր է։ Բայց երբ նույն համայնքը, օրինակ, Սյունիքում Նիկոլ Փաշինյանին սինյաց ողջունելով երեք վերջին հարց, երեք հարց, եթե կան նոր հարց տվողներ։ Նարեկի հարցին Իմ հարցը, եթե չկա, ես հարցնում եմ, հա։ Համայնքը ասում է, որ համայնքը զորավոր է, դուք էլ նշում եք, որ բազմաթիվ քաղաքացիներ, հա, բայց նույն տրամաբանությամբ, երբ նույն համայնքը զորավոր էր Սյունիքում, հիշում ենք ինչ ձև Սյունյաց ողջույն էին ասում, Նիկոլ Փաշինյանը դիմավորում էին, ամբողջ համակարգ իրավապահների ջարդելով, փշրելով այդ մարդկանց բերման ենթարկեցին, այդ ժամանակ եւ այսօր այս համեմատականները ձեզ համար ոնց ալին, որ մի դեպքում համայնքը զորավոր չէ, այս դեպքում զորավոր է։ Եվ լրացում որպես այդպիսին, որ ասում եք այստեղ հավաքվում են, հենց այս պահին Մայրաթոռում հազարավոր քաղաքացիներ հավաքվում են ի աջակցություն Մայրաթոռի հոգևորականների։ Երկուսին խնդրեմ կարճ։ Երկու հարց եղավ, կպատասխանեմ առաջին հարցին։ Սյունիքի դեպքերը ես շատ լավ հիշում եմ, ես ազգային ժողովի պատգամավոր էի այդ ժամանակ։ Սյունիքի դեպքերը որոշ սրիկաների կողմից կազմակերպված դեպքեր եւ այդ կազմակերպված սադրանքը պարզ դարձավ, հենց կոտրվեց այդ ամեն ինչը հենց այն ժամանակ, երբ որ պարոն վարչապետը գնաց եւ սյունեցիները շատ ջերմ ընդունեցին իրենց եւ այն մարդիկ, ովքեր որ փողով կազմակերպված սադրել էին, չկարողացան հասնել իրենց նպատակին։ Նույնիսկ ես հիշում եմ ազգային ժողովը այն ժամանակ ես հարցազրույց եմ տվել եւ ասել եմ, որ եթե ես էլ ցանկանայի, այլ մարդ գար մեր մարզ, կարող էի 4-5 հոգի, 6 հոգի կազմակերպեի եւ նման տգեղ, չնայած դա իմ դաստիարակությունը թույլ չէր տա, բայց նման երևույթ կարելի էր կազմակերպել։ Եւ Սյունիքի մասով այդքանը կարող եմ ասել, իսկ հաջորդ հարցի հետ կապված արդեն երկրորդ հարցն է, չեմ պատասխանի։ Պարոն Մովսիսյան, դուք նույնպես նշեցիք տարածվող տեղեկությունները կաթողիկոսի հետ կապված։ Ուզում եմ հասկանալ, արդյոք դուք ունեք փաստեր կամ եթե կան փաստեր, արդյոք դուք ծանոթացել եք դրանց։ ոչ մի փաստի ծանոթ չեմ, բայց եթե արված է երկար ժամանակ, հարց է բարձրացած, եւ եթե հարցին չեն հերքում, չեն ասում, որ չի համապատասխանում իրականությանը, որոշ ժամանակ հետո դու կարողանում ես ենթադրություն անել, որ դա իրողություն է։ Այդ տրամաբանությամբ եմ ես հիմա իմ կարծիքներն ասում, իսկ որպես այդպիսին փաստ ես չունեմ։